Աղջիկ բոլորին։ Այսօր մենք պատրաստ ենք համեղ, փկուն, եփովի կրեմով էկլերներ, ինչպես նաև դասական շոկոլադե էկլերներ։ Մին սկսելը բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր գալակտիկ բաղադրատոմսերը։ Սկզբից մենք կպատրաստենք կրեմը։ Կասայի մեջ կլցնեմ շաքարավազ, վրան կավելացնեմ այլյուր, կխառնեմ մի փոքր շաքարավազը եւ այլյուրը, վրան կավելացնեմ կարակ եւ վանելին։ Հետո կավելացնեմ ջուրը եւ կդնեմ գազօջախի վրա։ Այն անթադ պետք է խառնել, որպեսզի այլյուրի գնդիկները ամբողջությամբ պերանան եւ կարակը լցվի եւ դառնա համասեր զանգված։ Եթե որ արդեն սկսում է բլբլթալ, մենք տեսնում ենք, որ կարծես արդեն մեր կրեմը պատրաստ է։ Կվերցնենք։ Կվերցնենք այն և կթողնենք, որ սառչի։ Մեկ այլ կացայի մեջ կլցնենք արդեն ջուրը, կարակը, կխառնենք լավ, կդնենք գազօջախի վրա նորից, վրան ընթացքում կավելացնենք այլուրը։ Այլուրը անթադ պետք է մաղեմ, որպեսզի խմորը մեր ավելի թեթև ստացվի։ Անթադ գազօջախի վրա խառնելով պետք է մենք ուշադրություն դարձնենք, որ կասայի տակը չկպչի և մեր խմորը դառնալու է գնդաձև տեսք պետք է ստանա։ Եվ պատրաստ լինի, այն ամիջապես պետք է դատարկեմ հարիչի մեջ և հարելու ընթացքում հատ-հատ կավելացնեմ հավկիթները։ Մեր խմորը պետք է լինի համասեր, ունենա փայլուն տեսք, մետաքսի նման։ Խմորը պատրաստելուց հետո կվերցնեմ տարայի չափով յուղատուղ և գդալի օգնությամբ այն կլցնեմ տարայի մեջ, կփորձեմ տալ կլոր տեսք և մի փոքր բուրգաձև։ Խմորի մի մասն է կլցնեմ ուղիղ, կտամ գլանաձև տեսք։ Մեկ այլ բաժակի մեջ կկոտրեմ հավքիթ և վրան կավելացնեմ կաթ, կխառնեմ և կկսեմ մեր էկլերների վրա։ Նախապես ջեռոցը կտաքացնեմ 425 Ֆահրենհայթի տակ և մեր բլիթները պետք է սկզբի առաջին 15 րոպեն եփվի բարձր ջերմաստիճանով 425-ով, հետո այն պետք է ցածրացնեմ և ստողնեմ եփվի 25 րոպե 375 աստիճան ջերմաստիճանի տակ։ Եվ ֆելուց հետո այն կհանենք և մենք կսկսենք կրեմով լեցոնել մեր էկլերները։ Առանձին բաժակի մեջ կպատրաստեմ շոկոլադ, կլցնեմ սկաթի սերուցքը և կտաքացնեմ և տաք վիճակում վրան կավելացնեմ շոկոլադե սալիկ։ Այն պետք է լավ խառնվի, որպեսզի լավ լուծարվի, որից հետո ես հերթականությամբ արդեն էկլերները երկարաբուն կթաթախեմ սերուցքի մեջ։ Ահա արդեն պատրաստ է մեր էկլերները, կարծում եմ, որ այն շատ շատերն են սիրում և բոլորին էլ այն շատ դուր կգա, որտև և համով է և տեսքով։ Դե ձեզ և մեզ բարի ախորժակ, կարծում եմ կբաժանորդագրվեք մեր յութուբյան ալիքին և սոսկայքերին։ Հաջողություն, շնորհակալ եմ ինձ լսելու համար։